Բուհերում դասավանդումը պետք է եւ գիտահետազոտական աշխատանքը պետք է ավելի փոխկապակցված լինեն, այդ դեպքում գիտական ու կիրառական արդյունքները ավելի բարձր մակարդակ կունենան։ Պետհամալսարանում Կարեն Կարապետյանն է ասել գիտխորհրդի նիստին։ Նա ներկայացրել է կառավարության ծրագրով նախատեսվող միջոցառումները ու բարեփոխումները։ Մենք ինչ էլ որ անենք, որպեսզի մեր երկիրը զարգանա, մենք պետք է այն անենք խելոք։ Այդ իսկ պատճառով կրթված մարդը, ինտելեկտուալ մարդը, մեր հիմնական կապիտալը ընդհանրապես մարդը պետք է լինի կիրթ եւ գրագետ։ Չափազանց կարեւոր է, թե մենք մեր կրթական բուհական համակարգում ոնց ենք շարժվելու առաջ։ Կառավարությունը կֆինանսավորի ԵՊՀ ուսանողների 3 լավագույն ստարտափ ծրագրերը, Կարեն Կարապետյանն է հայտնել ուսանողների հետ հանդիպմանը։ Նրանցից մեկը հանդիպման էր եկել արդեն պատրաստի ծրագիրը ձեռքին, բացու համարձակ են եղել համալսարանականների հարցերը, պարզ ու անկեղծ վարչապետի պատասխանները։ Ընդարձակ դահլիճը փոքր է բոլոր հետաքրքրված ուսանողներին տեղավորելու համար։ Կառավարության ղեկավարը նրանց հետ հանդիպան լավ լուրով էր եկել։ Ստարտափների համար մենք հայտարարելու ենք մրցույթ Երևանի պետական համալսարանների ուսանողների այն բիզնես պրոյեկտները, որոնք որ առաջի 3-ը կարժանանան, մենք պատրաստ ենք այն ֆինանսավորելու։ Ուսանողները հանդիպան էին եկել հարցերի մեծ զինանոցով, ամենաակտիվը ժուրնալիստիկայի ֆակուլտետի ուսանողներն էին՝ սահմանի, պաշտպանության ու պուտակային համակարգի թեմաներով։ Բարձր առաջադիմության ձեռքի վերականգնում։ Բարձր առաջադիմությամբ 5-600 ուսանողների 90%-ը քվոտաների պատճառով զրկվում է ուսման վարձի ձեռքի իրավունքից։ Բյուջեն սահմանափակ է, բայց մոտիվացնել պետք է, թե ինչպես կառավարությունը կպատասխանի 5 օրում։ Փոխարենը ապրիլյան պատերազմում զոհվածների 56 երեխայի մինչև չափահաս դառնալը ԵՊՀ-ն ամսական 40,000 դրամ է փոխանցում։ Ուսանողները գոհ են բանակին 1,000 դրամով օգնելու գաղափարից, բայց նրանց համար դեռ հարց նորակարգում է. ինչու պետությունը չունի այդ գումարը։ Մենք գիտենք, որ մեր քաղաքի համար ենք մեկ գումարը տալու, բայց մենք վստահ չենք, արդյոք այդ գումարը հասնելի է տղաներին։ Լավ կլիներ պետությունը դրա կարիքը չունենար, բայց անվտանգությունն ու արժանապատվությունն այնքան կարևոր են, որ դրանց վրա փորձարկումներ չի կարելի անել, ասաց վարչապետը։ Մենք փորձել ենք այն մաքսիմալ թափանցիկ կառուցել։ Կառավարիչը կենտրոնական բանկից ձևավորված ուղակել լինելու մաքսիմալ թափանցիկ ինքահաշվետվություն է տալու։ Հանդիպմանը նաև ապրիլյան պատերազմի մասնակիցներ էին, թղթաբանության հետ կապված խնդիրները նրանց էլ չեն շրջանցել։ Մասնակցել եմ ապրիլյան պատերազմին, բայց իմ զինվորական գրքույկում գրաշքի դա։ Արդյոք շատ շնորհակալ եմ, որ դու մասնակցել ես, թե ինչի գրքույկումդ գրված չի, չգիտեմ, բայց մեր տղաները կպարզեն եւ այդ բացը կլրացնեն։ Իսկ ապրիլյան պատերազմի մասնակիցներին աջակցելու համար ՊՆ-ն հստակ բյուջե ունի, պետությունն էլ հասարակությունն էլ բարոյական պարտավորություններ ունեն նրանց նկատմամբ, որոնք պետք է կատարեն, ասաց վարչապետը։ Ուսանողների հարցաշարում նաեւ քաղաքական թեմաներ էին, հենց 3 հրապարակված ՀՀԿ համամասնական ցուցակի ու այնտեղ Կարապետյանի անունի բացակայության մասին գլխավոր հարցով։ Արդյոք սպասելի է ձեզ համար դեպքերի այսպիսի զարգացումը, եւ որտեղ եք ձեզ տեսնում ապրիլի 2-ից հետո։ Շնորհակալություն։ Ինձ համար անակնկալ չէ, որ ես հանրապետականի կուսակցության ցուցակում չեմ կարող հայտնվել, որտեվ կա սահմանափակում, որին ես չեմ բավարարում։ Ապրիլի 2-ից հետո որտեղ եմ տեսնում, ապրիլի 18-ից հետո որտեղ եք տեսնում, բազմաթիվ պատասխաններ կան եւ իդեալական պատասխան չկա։ Եթե ընտրողը վստահի, ապա հանրապետականն այսօրվա թիմին հնարավորություն կտա աշխատանքը շարունակելու, իսկ ընտրությունն ապրիլի 2-ին կլինի, թե 9-ին ՀՀԿ փոխնախագահի համար ամենակարևորը չէ, որոշողն էլ ինքը չէ։ Բայց եթե նույնիսկ որոշում կայացվի, թե ապրիլի 2-ին է լինելու ընտրությունը, դա մեկնաբանելու խնդիր է, դա չի խանգարում գնաք երաբլուր, և մենք կատարենք արդար ընտրություն այդ օրը։ 475 ներդրումային ծրագիր է դիտարկվում, մեծ մասն իրատեսական է, տվյալները հայտնեց վարչապետը։ Զրույցը դեռ չավարտված, հանդիպման սկզբում լավագույն ծրագրերը ֆինանսավորելու խոստումից օգտվելով ինֆորմատիկայի ֆակուլտետի ուսանողից հաջորդ փաթեթն առաջարկվեց։ 476-րդ ծրագիրը։ Երկրորդ հարցից սկսեմ, ո՞նց փոխանցեմ ծրագիրը։ Էդիկ Ներսեսյան։ Շատ բանի։ Գևորգ Մուրադյանին դասատուն է համալսել, դասախոսը ֆիզիկայի։ Դե ուզում ես իրան դու։ ԵՊՀ ուսանողներին 1 ժամը չհերիքեց բոլոր հարցերն սպառելու համար, իսկ գործադիրի ղեկավարը մյուս գործերին էր շտապում։ Արմինե Ուդումյան, Արմեն Անդրեասյան, օրակարգ։